Արմավիրքրեա կատարողական հիմնարկի հանձնուկների բաժինն է, որտեղից բողոքներ հաճախ են գալիս, որ հանձնուկը անազատության մեջ գտնվող անձանց հասցնելու գործընթացը երկար է տևում ու հարազատները ժամերով հերթերի մեջ են լինում։ Մեր նկարահանման պահին սրահում գտնվող քաղաքացիներից և ոչ մեկը չցանկացավ տեսախցիկի առաջ խոսել խնդիրներից։ Կադրից դուրս նշեցին, որ երկար ճանապարհ են անցնում ընդամենը 20 կիլոգրամ հանձնուկ փոխանցելու համար, բայց այդ պրոցեսը երբեմն ժամեր է տևում։ Արտադրության նախարարությունից փորձեցինք ճշտել, արդյոք ծանոթ են խնդրին ու ինչ լուծումներ են տեսնում, պատասխանեցին, որ արտադրության նախարարը օրեր առաջ է տեղում ծանոթացել խնդիրներին ու հանձնարարականներ տվել։ Վարչական, այսպես ասած, լծակների գործադրմամբ, թղթաբանության կրճատմամբ, ավելի թվայնացման որոշակի լուծումներ գտնելու, հա, այս տեսանկյունից որոշակի լուծումներ կտրվեն։ Արտադրության նախարարը ազգային ժողովում օրեր առաջ նշեց, որ քաղաքականություն են մշակում հանձնուկների ընդհացակարգը փոխելու համար, հաշվի առնելով նաև, որ հանձնուկը այսօր Հայաստանի բոլոր քրեակատարողական հիմնարկներում ամենառիսկայինն է համարվում, քանի որ շատ դեպքերում հենց այդ ճանապարհով է թմրանյութը հեշտ ներթափանցում հիմնարկ։ Մեր կառավարության քաղաքականությունը կայանում է նրանում, որ առնվազն հաջորդ տարի հասնենք նրան, որ սնունդի որակը շատ լավն է, բայց ավելի բարելավելով և նաև հնարավորություն տալ այլ մեխանիզմներով կալանավորները ընտրություն կատարեն և հանձնուկի ինստիտուտը վերացնենք, ինչպես ԵՄ-ը զարգացած երկրներում է, որ այլևս դատապարտյալ և կալանավորը չզանգեն, չստիպեն իրենց բարեկամներին, որ տոպրակներով այդ հանձնուկները բերեն հասցնեն ԿԿՀ։ Մինչև կմշակվի նոր քաղաքականությունը, Արմավիր քրեակատարողական հիմնարկի անվտանգության ապահովման բաժնի պետը ներկայացնում է հանձնուկը ճաղերից ներս անցկացնելու գործող ընթացակարգը։ Քաղաքացին նախ ցուցակագրվում է, անցնում առաջին հսկիչ անցագրային կետը, լրացնում թերթիկը, ծանոթանում թույլատրելի և ոչ թույլատրելի իրերի ցանկին և մոտենում պատուհանին։ Փոխանցվում է համապատասխան պատետներով արդեն հանձնուկը, աշխատակիցները այստեղից վերցնում են, այս տեխնիկական միջոցով ստուգումը կատարվում, ինքը հատուկ վերածնված տեխնիկական միջոցը ցույց է տալիս, արդեն իր մասնակիցները գիտեն, որ ինչ խնդիր կա կամ չկա։ Զննվում է այստեղ, որից հետո արդեն կշեռ կդրված է, որպեսզի արդեն քաշի խնդիրը լուծենք։ Իսկ ինչն է կուտակումների առիթ դառնում, պարզվում է, ապրանքը կշերքին դնելուց հետո են առաջանում խնդիրները։ Մինչև 2022 թվականը հանձնուկների համար սահմանափակում չի եղել։ Օրենսդրական փոփոխությամբ մեկ շաբաթվա համար սահմանվել է մինչև 20 կիլոգրամ։ Քաղաքացիները այդ քաշից ավելի սնունդ ու հեղուկ են բերում ու, որպեսզի ավելցուկը հետ չտանեն, սկսում են մեկ այլ կալանավորի անունով ձևակերպել, կամ մեկ անձը միաժամանակ մի քանի դատապարտյալի է հանձնուկ փոխանցում։ Հանձնուկը, որ փոխանցվում է կալանորած անձին և դատապարտյալին, պետք է իր համաձայնությունը լինի, եթե մերձավոր ազգական չի բերողը, իսկ համաձայնությունը գրավոր տեսքով է լինում։ Փոխանցումը համապատասխան անձին, դիմում է գրվում, որ ցանկանում է այս քաղաքացուց հանձնուկ ընդունի, հանձնուկը նշված դիմումը գալիս հասնում է մակագրության, որը նույնպես պատճառ է հանդիսանում, որպեսզի երկարաձգվի հանձնուկի ընդունումը։ 2022 թվականին Հայաստանի բոլոր քրեակատարողական հիմնարկներ մոտ 40,000 հանձնուկ է փոխանցվել, 2023-ին այդ թիվը 71,000-ից ավելի է եղել, որը 1,400 տոննա է կազմել։ Պատասխանատուները վստահեցնում են, որ դատապարտյալների թվի փոփոխություն չի եղել։ 100 կիլո բերող արդեն 5 անգամ է բերում, դարելա այդ 5 անգամ մեկի փոխարեն գալը, հա, այս տեսանկյունից նոր խնդիր է ինքը առաջացրել։ Արտադրության փոխնախարար Լևոն Բալյանը վստահեցնում է, ուսումնասիրվում է միջազգային փորձը Հայաստանում այն ներդնելու համար, հիշեցնում, որ տարբեր երկրներում տարբեր համակարգեր են գործում, սկսած հանձնուկ չընդունելուց մինչև միայն որոշակի օրերի ընդունելը կամ ընդհանրապես արգելելը։ Զարգացած եվրոպական երկրներին հարցումներ են ուղարկել, ինչ մոդել է ներառված, ինչպիսի արդյունքներ են արձանագրվել, ինչպիսի բացասական հետևանքներ է իրանից բերել դա, և սրա վերլուծության արդյունքում կարծում եմ մենք կունենանք մեզ համար մեզ ավելի հարմար մոդել, համակարգ և կփորձենք ներդնել սա։ Լևոն Բալյանի խոսքով արդեն 2 տարի է պետությունը մասնավոր ընկերության միջոցով ապահովում է սննդի մատակարարում ազատազրկվածներին և իրենց դիտարկումները ցույց են տալիս, որ որակի ու քանակի վերաբերյալ բացասական արձագանքներ չկան քրեակատարողական հիմնարկներում, ինչը ևս առիթ է տալիս վերանայել հանձնուկների համակարգը։ Սրան գումարած մենք փորձում ենք հիմա վերանայել ազատազրկված անձանց աշխատանքով ապահովելու կտորը, հա, մասը, և արդյունքում ունենալ մի իրավիճակ, որ ազատազրկված անձը, ով աշխատանք կունենա, հնարավորություն կունենա նաև գումար վաստակել, արդյունքում հնարավորություն կունենա նաև վաստակած գումարով առևտուր անել։ Պետությունը պիտի բավարարի մինիմալ նվազագույն են պայմանները, ինչ որ պետք է
ազատազրկված անձանց կերակուրի հարցը լուծելու համար, սրան գումարած հնարավորություն տրվի մարդկանց իրենց ֆինանսական միջոցների հաշվին իրենց ուզածը գնելու։ Մեր նկարահանումների ընթացքում, որը ժամը 13-ից 15-ն էր, հերթեր դրսում չնկատվեցին։ Աշխատակիցները վստահեցրին, որ հերթեր լինում են վաղ առավոտյան, երբ իրենց աշխատանքը դեռ չի սկսվել։ Լիլի Դանելյան, Էդգար Դավթյան, Լուրեր։